Հարգելի հայրենակիցներ, երեկ նշում էինք տոն, որ մի ժամանակ եռատոն էր։ Սակայն գլխիկոր ընդամենը ծաղիկներ խոնարհեցինք մեր զոհված տղաների հուշաքարերին։ Եռատոնից մնացել է ընդամենը մեկը, որ նույնպես երևի շուտով վերացնեն։ Սակայն կար ժամանակ, երբ մենք ունեինք Արցախ, երկու հայկական պետություն, տարածաշրջանի մարտունակ բանակներից մեկը, և երկու մայրաքաղաքներում անց էին կացնում հաղթանակին նվիրված զորահանդեսներ։ Ունեինք գերագույն գլխավոր հրամանատար, ում ունակությունների վրա ոչ ոք չէր կասկածում։ Առանց նրա հոխորտանքների, ով ՄԱԿ-ի բարձր ամբիոններից և միջազգային բոլոր հարթակներից հիմնավորում էր, որ Արցախը անկախ պետություն է։ Այսօր չկա Արցախը, Արցախի բանակը։ Վախենում ենք բարձրաձայնելու Արցախ անունը։ Ունենք հայրենիք, պետություն կորցրած և էթնիկ զտման ենթարկված ժողովուրդ, որոնց իրավունքները արհեստականորեն հավասարեցնում են այն կեղծ 300 հազար ադրբեջանցիների իրավունքներին, այն մտայնությամբ, որ մենք մոռանանք Արցախը, դուք մոռացեք 300 հազարին։ Սակայն մոռանում են, որ Բաքվից, Սումգայիթից, Գանձակից, Շամխորից, Դաշկեսանից, Խանլարից և պատմական Հայաստանի, այո, պատմական Հայաստանի մի շարք տեղերից ունենք 450 հազարից ավելի հայ փախստականներ, որոնց իրավունքներով պետք է հակադարձենք։ Այս բարդ աշխարհաքաղաքական իրավիճակում, երբ հին աշխարհակարգը փլուզվել է, իսկ նորը դեռ չի ձևավորվել, մեզ անհրաժեշտ է հմուտ նավավար։ Քանզի երբ դիվանագիտությունը լռում է, խոսում են հրանոթները։ Աշխարհի միակ կղզային քաղաք-պետություն Սինգապուրի վարչապետ Լի Կուան Յուն նշել է. «Սինգապուրը պետք է ընդունի աշխարհը այնպիսին, ինչպիսին այն կա։ Մենք շատ փոքր ենք, որ այն փոխենք, բայց մենք կարող ենք փորձել առավելագույնի հասցնել տարածաշրջանի մեծ ծառերի շուրջ մանևրելու մեր տարածությունը»։ Կար ժամանակ, երբ Հայաստանն էլ ուներ նման հաջողված դիվանագիտական փորձ, դա կոմպլեմենտարիզմի քաղաքականությունն էր։ Այն կեղծ եվրոպամետություն կամ ռուսամետություն չէր։ Այն առանց գերտերություններին հակադրվելու, հայկականությունը առաջ տանելու հաջողված փորձ էր։ Եվ դուք բոլորդ գիտեք, թե ով էր այդ քաղաքականության կերտողը և կրողը։ Այսօր այս նախընտրական պրոցեսին մասնակցում են 19 քաղաքական միավոր։ Եվ մենք բոլորս մեզ հարց պիտի տանք, ով կարող է լավագույնս ներկայացնել հայկական շահը, ով կարող է բանակցել աշխարհի մեծերի հետ, և ի վերջո, ով կարող է արժանապատվորեն բանակցել Ալիևի հետ, ումից էր խուսափում անգամ հայր Ալիևը։ Մենք այլևս փորձանքի բերելու ու փորձարկելու Հայաստան չունենք։ Մենք ընտրում ենք փորձը և փորձառությունը։ Հետևաբար, Հայաստան դաշինքին և իր առաջնորդ Ռոբերտ Քոչարյանին։ Համար 17, միասին կարող ենք։ Ճիշտն ասած, ես մտադրվել էի ավելի շատ տեղական հարցերի շուրջ խոսել, բայց երեկ Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից արված հայտարարությունը ինձ ստիպեց, որ իմ ելույթը գրեմ այս աշխարհաքաղաքական համատեքստում և մի կարևոր շեշտադրում նորից անենք։ Մենք բոլորս ընտրություն գնալուց առաջ պետք է այդ հարցը մեզ տանք. ով է կարող լավագույնս ներկայացնել Հայաստանի շահը, ով է այն բանակցողը, որ կարող է բոլորի հետ հավասարը հավասարի հետ բանակցել, ով է մեր երկիրը միշտ տարել դեպի բարգավաճում, դեպի հզորացում։ Եվ այդ մարդու անունը Ռոբերտ Քոչարյանն է, Հայաստան դաշինքի առաջնորդը։ Պարոն նախագահ, ես միշտ 30 տարի ձեզ դիմել եմ որպես նախագահ և այս անգամ ևս, չնայած նրան, որ վարչապետի թեկնածու եք, չեմ ուզում ասել վարչապետի թեկնածու, ասում եմ նախագահ Քոչարյանին խոսքը տանք։ Շնորհակալություն, սիրելի ժողովուրդ։ Այն ինչ ես պիտի ասեի աշխարհական հարցերից, արդեն ասվեց։ Հիմա ես տեղական հարցերից, հա, երևի մենք տեղերով, հա, փոխանակվեցինք։ Հասկանում եմ, որ պատերազմում պարտվելուց հետո երևի սա այն տարածքն է, որը ամենից մեծ պրոբլեմները ունեցավ եւ այդ խնդիրները շարունակվում են մինչ այսօր։ Խնդիրները ձեր եւ անվտանգային են, եւ տնտեսական։ Եւ ամենից վտանգավորը, գիտեք, նա է, որ այս տարածքի վրա, այս հողի վրա հարևանը աչք ունի։ Երբ ասում է Արևմտյան Ադրբեջան, այս տարածքները ի նկատի ունի։ Երբ ասում է Գյոչայը, Սևանը, Գյոչայը իրենց լիճն է, այս տարածքները իր մտքումն են։ Ուրեմն այդ առումով մենք պետք է հասկանանք, եթե սխալ կողմնորոշվենք, եթե չհասկանանք, թե ինչ է կատարվում աշխարհում, եթե չհասկանանք, թե աշխարհում այդ կատարվածի մեջ մեր տեղը ինչպես մենք պետք է գտնենք, իսկապես եւս մենք փորձանք կարող ենք ունենալ։ Երեկ Հայաստանի վարչապետը ասաց մի բան, որ Արցախյան շարժումը, երևի հետևել եք լրահոսին, ճակատագրական սխալ էր։ Եւ հողերը Արցախը ընդհանրապես հայության հետ կապ չեն ունեցել։ Ավելի մեծ հիմարություն, անկեղծ ասած, դժվար է ուղղակի հորինել, բայց այնուամենայնիվ մենք հասել ենք այն հանգրվանին, երբ այդպիսի արտահայտություններ հանգստանում են եւ հետո եւս հնարավորություն ունեն շփվելու ժողովրդի հետ։ Իմ ուղղում սա չի տեղավորվում։ Պատկերացրեք հետեւյալը։ Ես մեկ անգամ նման մի համեմատություն փորձել եմ անել։ Լավ, մեկը մի տուն է կառուցում։ Տան սեփականատերերը փոխվում են եւ վերջում գալիս է մեկը, որը անգրագետ է, տգետ է, եւ որը որոշել է, որ ամեն ինչ պիտի փոխի այդ տան վրա։ Այս պատը քանդեմ, այս մեկը քանդեմ, ֆունդամենտը քանդեմ, նկուղը փոխեմ, այս փոխեմ, այն փոխեմ, վերջը տունը փլվում է։ Հիմա ով է մեղավոր այդ տան փլման մեջ։ Ոչ թե ինքն է մեղավոր, որ ամեն ինչ քանդեց, ամուր տունը թուլացրեց եւ այդ արդյունքում այդ տունը փլզվեց։ Այլ ասում է մեղավորը նա է, որ այդ տունը կառուցել է ժամանակին։ Եթե տունը կառուցած չլիներ, իմ հիմարություններս բավարար չէր, այսպես ասենք, պատեր քանդել, նկուղ քանդել, ֆունդամենտին ձեռ տալ, այդ տունը չէր փլվի։ Մոտարապես այսօր մենք այս վիճակում ենք։ Եվ զարմանալին նա է, որ այդ վիճակը մենք հանդուրժում ենք։ Եվ դուք հնարավորություն ունեք դա փոխելու։ Այդ հնարավորությունը հունիսի 7-ն է։ Եվ հունիսի 7-ին իսկապես վճռական լինելով, որոշում կայացնելով, ճիշտ գնահատելով, ով ինչ է արել, թացը չորից բաժանելով մենք ի վիճակի ենք լինելու իսկապես բոլոր այն սպառնալիքները, որը կանգնած են երկրի առջև, հաղթահարել, կարող ենք, միասին կարող ենք։ Քանի որ ասացի տեղական հարցերի մասին, գիտենք, որ խնդիր կա, հիմնականում ովքեր զբաղվում են անասնապահությամբ, խնդիր ունեն, քանի որ արոտավայրերի խնդիրը արդեն ակնհայտ է։ Եվ այստեղ պետք է ուղղակի ստեղծել աշխատատեղեր։ Կարող է դա լինել ինտենսիվ հողագործություն, ենթադրում եմ, որ նաև հնարավորություն տալ, արտոնություններ տալ փոքր միջին արդյունաբերական ինչ-որ օբյեկտներ կառուցելու, բայց կարևորագույն հարցը աշխատատեղերն է, որովհետև ինձ զեկուցել են հետևյալը, որ նաև արտագաղթ է սկսել այս տարածքներից։ Եվ եթե իշխանությունը ոչինչ չի անում, ուրեմն իսկապես մտածում է, որ սա կարող է Արևմտյան Ադրբեջանի մաս դառնալ։ Ավելի հեշտ է լինելու հետո պայմանավորվել, եթե այստեղ մարդ չապրի։ Մեր խնդիրը հակառակն է։ Բոլոր սահմանամերձ շրջաններում այնպես անել, որ մարդիկ մնան, աշխատեն, այլ տարբերակ փոքր երկրի համար սեփական երկիրը անվտանգ պահելու ուղղակի չունենք։ Հայաստանը չի կարող միայն Երևանը լինել։ Եվ այն օպտիմիզացման ծրագրերը, որ անցանում են, դպրոցների օպտիմիզացում, հա, ամեն ինչ փորձում են կենտրոնացնել, սահմաններից հեռացնել։ Ժամանակին մենք հակառակն էինք անում, փորձում էինք ամեն ինչ ավելի մոտ բերել դեպի սահմանը, որ սահմանը ամուր լինի։ Հիմա ճիշտ հակառակն է արվում։ Ուրեմն վստահ եղեք, պարապ խոստումներ մեր թիմը երբեք չի տվել։ Ուրեմն այս ամենը, ինչ ասում եմ, անելու ենք։ Հավատում եք։ Մի բան սիրում եմ ասել, արել ենք մեկ անգամ, չէ, ես երկու անգամ եմ արել, մի անգամ Ղարաբաղ, մի անգամ Հայաստանում, երրորդ անգամ էլ կանենք։ Հիմա կնախընտրեի նաև ավելի ինտերակտիվ, միգուցե հարցեր կան, միգուցե այ շփման բանի անցնենք, մենախոսություն չլինի, չասեք, հա, Քոչարյան Ռոբերտի եկավ, ճառ ասից գնաց, կենաց ասեց գնաց։ Կենաց ասելում լավ չեմ։ Ժամանակ, որ դուք եք նախագահում երկիրը, ես այսպես մի հատ հեռախոսով վստահ դիրք էինք պահում, որ դուրս էինք գալի խրամատ, հեռախոս էինք վերցնում դուրս գալի, որովհետև դուք այն ժամանակ վստահ էիք, որ ունեք ուժեղ բանակ, մենք վստահ էինք, որ ունենք ուժեղ նախագահ։ Ալիևը ձեր հետ գալիս էր, գլուխը կախած էր շփվում։ Մենք այդքանը տենալով արդեն ձեր ուժն էինք տենում։ Ինչի համար է ինքը գլուխը կախ գալի ձեր հետ հանդիպման։ Բայց հիմա այդ նույնը տենալով հակառակ պրոցեսը, որ մեր երկրի վարչապետը գլուխը կախ Ալիևի դեմը կայնում, արդեն այս ժողովուրդը անկախ ամեն ինչից թևաթափ է լինում։ Ու չենք տենում վարչապետ, որ կարա իրոք էս երկիրը ղեկավարի։ Այսօր ինքը արտահայտություն է անում, որ եթե ես չընտրվեմ, աղետալի պատերազմ ա լինելու։ Ես մի բան եմ հասկանում այդ իր արտահայտությունից, որ այդ արտահայտությունով սահմանամերձ գյուղերն է դատարկում։ Ինչքան վախեցող ժողովուրդ կան, որ վախենում են իրոք աղետալի պատերազմից, ինքը ցույց է տվել ժողովրդին։ Կոնկրետ այս բնակավարի ժողովուրդը մի անգամ արդեն փախել են։ Ինքը, ես մտածում եմ, որ այդ ինատու է արտահայտվում, որ փախեք ձեր տներից։ Ես 300 000 արտահայտություն են անում ազերբայջանցի բնակվելու այս տարածքներում։ Մի ազերբայջանցի հերիք ա մտնի ստեղ ու ես չապրեմ ստեղ։ Որովհետև ես այսօր իմ համագյուղացիներն են, իմ հարազատներն են, իմ բարեկամներն են, իմ երեխուն թողում եմ իմ տնից ոտքով գնում ա դպրոց։ Բայց եթե այս գյուղում եղավ մեկ ազերբայջանցի, ես չեմ կարա գնամ աշխատեմ, որ իմ ընտանիքը պահեմ։ Ստիպված պետք է երեխուս ձեռը բռնեմ գնամ դպրոց, դպրոցի դեմը կայնեմ, նորից իմ երեխուն հետ բերեմ տուն։ Եղավ չկարեցա ընտանիքս պահեմ։ Ու էլ եմ ասում, այն վաղ մենք ունեցել ենք Քարվաճառ, միշտ մտածել ենք, որ մեր թիկունքում կա Քարվաճառ։ Այսօր մնացել է մի հատ Հայաստանին այս սահմանամերձ գյուղերը։ Էս էլ եթե տվինք, հաջորդը Երևանն է։ Ու խնդրում եմ մեր Երևանի բնակիչներին, մեր քաղաքների, մեր հեռու որտեղ է որ ապրում են սահմանից, թող ճիշտ կողմնորոշվեն իրաց ձայնը ում են տալի։ Թող մտածեն այս սահմանի մասին, սահմանում ապրող ժողովրդի մասին։ Իրոք, խնդրանքս սա ժողովրդին դա է, որ էս էլ չդատարկեն։ Այդ պատերազմի սպառնալիքների մասին լավ ուղղակի հիշեցրեցիք։ Ես մի հետաքրքիր է ուղղակի դուք ենթադրում եմ, որ հետևում ենք ամեն ինչին։ Ի դեպ սահմանի ժողովուրդը, սահմանում ապրող ժողովուրդը ավելի զգայուն է անվտանգային հարցերի վերաբերյալ, բայց ում է պատկանում բառը, արտահայտությունը հարբեցող ծաղրածու եւ ում մասին է։ Գիտեք։ Ով ասել եւ ում ասել։ Ասել է Ալիևը Նիկոլ Փաշինյանին։ Նայեք, քաղաքականության մեջ կա հետեւյալը։ Եթե դու վախկոտ ես, եթե դու վախած ես, դու պատերազմի համար էստի համեցեք ես։ Հիմա Հայաստանի իշխանությունը պատերազմի ամենից մեծ սպառնալիքն է, որովհետև իրեն հետ շփվելով, իրեն գնահատելով, հարևանը հասկանում է, որ դիմադրություն չի լինելու, որ դիմացը հարիֆ է, վախած կզած։ Եվ եթե ուզում ենք մենք ոտի վրա կաղնենք, գլուխ բարձրացնենք եւ ուզում ենք խաղաղություն ունենալ, ուրեմն մեր արժանապատվությունը պետք է այն հենարանը լինի, որ այդ խաղաղությունը, որի վրա պետք է կառուցես։ Ուրիշ ուղղակի տարբերակ, ժողովուրդ ջան, չկա։ Չկա։ Եւ այդ արտահայտությանը որևէ կերպ Հայաստանի Հանրապետության վարչապետը չի էլ արձագանքել, բան էլ չի ասել, ոնց որ իրեն չեն ասում։ Բայց բոլորս մենք պետք է սա այդ վիրավորանքը պետք է ընդունենք մեր հասցեին, որովհետև քո երկրի առաջի դեմքի մասին է դա։ Նվաստացնում է երկիրը, նվաստացնում է ժողովուրդը։ Երևի այսքանը սրա մասին։ Մի րոպե չէ։ Պարոն նախագահ, մենք ձեր առավելությունը, ձեր ռազմական փորձը, ձեր կարողությունները որպես 94 թվականին Պաշտպանության պետական կոմիտեի նախագահ Արցախում։ Մեր վերջի խորհրդակցությունը ձեր գլխավորությամբ եղել է 94-ի մարտի 13-ին Օմարում։ Դուք որպես Արցախի պաշտպանության բանակի հրամանատար, ղեկավար եւ Հայաստանի Հանրապետությունից պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի հետ Օմարի լեռնանցքում վերջի խորհրդակցության ժամանակ, այն ժամանակն էր, որ Վարդենիսում ժողովրդի մի մասը հիասթափված ծանր իրավիճակում կապված 94-ի հունվարյան պատերազմից հետո։ Փառք Աստծո, մենք այդ պատերազմը հաղթեցինք եւ խորհրդակցության ժամանակ դուք մեծ հնարավորություն տվեցիք եւ սպառազինությամբ համալրեցիք տվյալ հատվածի հյուսիսային ճակատի բոլոր ստորաբաժանումներին, որպեսզի մեր առաջխաղացումը լինի եւ մենք դիրքերը, նախկին դիրքերը մինչեւ Օմարի բարձունքը վերցնենք եւ վերցրեցինք ձեր գլխավորությամբ, ձեր ղեկավարությամբ։ Պարոն նախագահ, Վարդենիսի ժողովուրդը այդ տարածքի պաշտպանության հիմնական կազմակերպիչն էին։ Մենք տեսել ենք ձեր զորությունը, գիտենք ձեր ռազմական փորձն ու կարողությունը եւ այսօր էլ Վարդենիսի սահմանի ապրող ժողովուրդը ձեր հետ են, ձեր կողքին են։ Առաջ, հաղթանակ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Պարոն նախագահ։ Իջնեմ, իջնեմ, այսենց բեմից իջնեմ։ Ես շատ երջանիկ եմ, որ այսօր հաղթանակ կերտած լեգենդի ձեռքն եմ սեղմել։ Ողջունում եմ ձեզ։ Բարի գալուստ։ Մի բան ասեմ, պարզվեց, որ հաղթանակն էլ էր ճակատագրական սխալ։ Դե գիտեք, ես ուզում եմ որպես հին մարդ, ես այսպես եմ էլի կարծում, որովհետև երկար տարիներ ես կտրված եմ եղել, առաջի անգամ եմ դուրս գալիս մարդա մեջ։ Հիմա ասում եմ, օրհնի էս հաթը, որ ես սեղմեցի։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ապրեք մեկ րոպե, միկրոֆոնը ձեռից վերցրել ես, հետ չես տալիս, հա։ Լավ, լավ, հիմա մեր պատգամավորները այստեղ են։ Տեսաք արդեն պատգամավորներին։ Մեր Աննա Գրիգորյանը, Քրիստինեն, Աղվան Վարդանյանը, էլ ով կա, հա, մեր Սևակը։ Հիմա ինչ ունեք ասելու։ Մի րոպե, պարոն նախագահ, կարելի է։ Հարգելի ժողովուրդ, մենք բոլորս ճանաչում ենք միմյանց։ Ամոթ նրան, ով դժվարին պահին կլքի իր ընկերոջը։ Հազար ամոթ։ Մենք տեսել ենք մեր օրերի մեջ ժամանակներ դժվարին ու ավելի դժվարին։ Բայց այդ ժամանակները, այդ դժվարությունները մենք հաղթահարել ենք միասին, մի մոռացեք այդ պահերը։ Մեծական իմաստուն խոսք կա, ասում է, իմ տեսած գայլը թող ինձ ուտի։ Հիշեք, մի մոռացեք մեծերի խոսքը, որ այսօր քարոզում են ու ասում են, անցյալը մոռացեք ընդմիշտ։ Չկա նման բան։ Մենք անցյալով ենք այսօր ներկա, մեր ներկայով պիտի գնանք դեպի ապագա։ Մեր միասնությամբ, մեր տարբերակով, մեր մարդկային ու կայուն քայլերով։ Դարձ մենք չունենք այլևս, բավական եղավ։ Տեսեք, մեր այս լուռ ու կանգուն լեռները այս ամենի լուռ վկան են, որ հազարամյակներ շարունակ այս լեռներին իշխել են մեր պապերը, այսօր եկել են մեր հայոց, Արևմտյան Հայաստանով, Ջավախքով, Արցախով, Գեղամալերներով, նստել են օտարները, նրանք են իշխում, ով են նրանք։ Սա գալիս է հենց մեր թուլությունից, ժողովրդի թուլությունից։ Մի մոռացեք 90-ականների վերջերը, որ մի պարկ ալյուրը վաճառում են 18-20 հազար դրամով։ Մարդու հիմնական էությունը, որպեսզի նա հզոր լինի, դա կայուն սահմաններ ունենալն է և փորը կուշտ լինի։ Այո, մեր սահմանները կայունացան, մի պարկ ալյուրը դարձավ 4-ից 5 հազար դրամ, 5 անգամ իջավ։ Մի մոռացեք, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Մի մոռացեք։ Եկեք միասնական լինենք, միասնական, ու երբևիցե չմոռանանք մեր անցյալի դժվար պահերը։ Այժմ երկու բառ եմ գրել ես, իհարկե այս տետրը ամբողջությամբ ես եմ գրել, բայց ընդամենը երկու քառատող եմ ընթերցում, ընդամենը։ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում Արցախը Հայաստան է և վերջ գոռացիք, թուրք ու թաթարի ցանկությունը կատարեցիք, դրանով իսկ Մինսկի խմբի ճակատին թքեցիք։ ԱՄՆ, Ֆրանսիան և Ռուսաստանը զարմանքից փակվեցին իրենց իսկ տանը, բախտի քմահաճույքին թողեցին նիկոլական փլուզվող Հայաստանը։ Ժողովուրդ, քելք հավաքենք, միասնական լինենք, ձեր ցավը տանեմ, մենք ուժեղ ենք։ Մեկ հայը ունակ է կանգնելու 10, 20, 30 թուրքի դեմ։ Մի մոռացեք, շնորհակալություն, պարոն Քոչարյան, նախապես շնորհավորում եմ ձեր հաղթանակը, մեր հաղթանակը։ Պարոն նախագահ, թերևս դուք միակն եք այն թեկնածուներից, ով ղեկավարել է և Արցախում, և Հայաստանում, և միջազգային ասպարեզում դուք ունեք ղեկավարման այնպիսի փորձ և միջազգային հարթակում մեր պետությունը ներկայանում էր սեփական շահերը թելադրողի կարգավիճակով։ Ըստ ձեզ, ներկայիս բարդ իրավիճակում որքանով է հնարավոր վերադարձնել այդ սուբյեկտայնությունը և միջազգային հարթակում կրկին դառնալ սեփական շահերը թելադրող կողմ։ Շնորհակալ եմ։ Հիմա բանը, իհարկե հնարավոր է։ Իհարկե հնարավոր է, ուղղակի հայկական շահերի ձևակերպում պետք է տաս, պետք է քո արմատներից չպոկվես, դու հասկանաս, որ քո ժողովուրդը բաժանելով, սև ու սպիտակի իրար դեմ հանելով, դու չես ուժեղանում, դու հակառակը թուլանում ես։ Սփյուռքին օտարելով դու թուլանում ես։ Մի մեծ հսկա պոտենցիալ դու օտարում ես Հայաստանից։ Եվ իմ բանաձևը հետևյալն է. Հայաստանը շատ ավելի մեծ է, քան մեզ թվում է։ Ոչ թե քառակուսի կիլոմետրով եմ ասում, այլ իր ներուժով, իր պոտենցիալով։ Հետո մենք ունենք մի պատմություն, հայտնի է, որ պատմություն ունեցող ժողովուրդ ենք։ Երկրներ կա, որ այդ պատմությունը նաև չունեն։ Ասենց մի քանի բան գործոն իրար որ կպցնում ես, պարզվում է, որ մենք շատ ավելին ենք, քան մենք մտածում ենք մեր մասին։ Եթե մենք արհեստական, ասենց կողքից տաշելով բան չանենք, մենք ինքներս մեզ չփոքրացնենք։ Այսօր ես դա եմ տեսնում, որ մենք ինքներս մեզ արհեստական ձևով փոքրացնում ենք։ Այսպես այդ քարտեզը դրած, էս չես, դու ավելի մեծ ես։ Հնարավոր է անել, հնարավոր է։ Շնորհակալ եմ։ Արդեն առանց Նախապես հաղթանակը շնորհավորենք, պարոն Քոչարյան։ Արման, նայ։ Աբո ջան, մի հատ էլ։ Կարեն ջան, կանգնեցեք։ Ես նկարվել եմ։ Հա։ Արի։ Աբո կանգնի։ Լեռն արի։ Դու որ կանգնես նկարվել։ Չէ, չէ, ֆոտո։ Մտե նայեք։ Աբո ջան, արի։ Միասին կարող ենք։ Արցախից, ասանք, էս մեկ էլ ստեից ու չէ։ Չէ, էս մեր վերջ։ Յանի չեմ կարող ասեմ, այդ պահին իմ մտքով անցավ Արցախում խաղողի այգի տակին կենաց ասվի։ Հարց չէ, ցանկություն էր։ Ցանկություն, ցանկություն։ Ուղղակի բոլոր դեպքում երազանքներն ու ցանկությունները իրականություն դառնում, բայց դե ուզում եմ։ Այնքան ծռել են արդեն, մի քիչ էլ ծռես ջարդվելու է, հասկանում ենք, դժվար է ձեր համար, բայց ժողովուրդն էլ համբերատար կկանգնեն ձեր կողքը, որ իրոք չջարդվի։ Ոնց այն ժամանակ եք անում մեր երկիրը այդ վատ վիճակից, մի անգամ էլ արեք, հանեք, տվեք մեզ մեր այն ապահով երկիրը ու մենք ամեն ձևի, ասում եմ, մեր ժողովուրդը սահակ կգան, ձեր կողքին կանգնեցեք։ Անկեղծ ես չեմ նախանձում։ Ոչ մեկ մտքում չի անցնում, որ այդ իրանն է այդ ասֆալտը։ Իսկապես ոչ մեկս չենք մտածում, որ այդ ասֆալտը մերն է։ Մեզ պետք չէ, այսօր ես հասկանում եմ, հիմնական մեր քաղաքում ապրող ժողովուրդն են ուրախանում են այդ ասֆալտով բանով, բայց պետք չէ ասֆալտով ուրախանալ։ Պետք է ուրախանալ, որ այդ հողը քոնն է, վստահ ես։ Սա տարբերությունը գիտես ինչ է, նաև ասֆալտի տարբերությունը։ Ժամանակ էլ շատ ասֆալտ ենք արել, բայց պարտքով չենք արել։ Հիմա սա պարտքով է։ Դպրոցն են սարքում, հիմա պարտքով։ Երեխա չկա։ Բայց կապիտալ շինարարություն էլ չի, վերանորոգում ընդամենը։ Բայց ասեմ, ժամանակ կապիտալ շինարարություն էր, կապիտալ ու պարտքեր չենք արել։ Այն ժամանակ ես պարտքեր չեմ արել։ Ես որ ընդունել եմ, եղել է բանի, այս համախառն ներքին արդյունքի 48% էր պարտքը, 46-48, ես որ հանձնել եմ, 13% է եղել։ Այդքան իջեցրել եմ։ Հիմա 50% է ու հիմա թվերն է որ մեծ։ Որ համայնքում էր 8 միլիարդ։ Ամեն երեխա Հայաստանը որ ծնվում է, արդեն այդ երեխան 5000 դոլարի չափ պարտքով է ծնվում, ընդհանուր բան։ Մարդկանց թվում է, թե պարտքը մեկ-մեկ չենք տալու, այդ պարտքը քոնն է, այդ ժողովրդին է։ Ձեզանից պիտի այդ փողը հավաքեն, բյուջեն ձևավորեն, այդ բյուջեով պարտքը սպասարկեն։ Այն որ համայնքում էր, հարց տվեց, այս որ ժամանակներում այս ասֆալտն եղել, ասացին, որ նախկինում է եղել այդ ասֆալտը, այդ էլ չէր հավատում։ Համոզում, ասում էր, չէ, էլի մի հատ ճշտեք, կարող է մենք ենք արել, էլ ճշտեք։ Բան չկա ասելով այսօր։ Նորմալ բանից խոսացեք։ Երկրի ղեկավարը մենակ հիանում է ասֆալտով, բայց համար առաջինը անվտանգությունն է վնասված։ Ուրեմն այս պարտքի տակից դուրս գալը մի քիչ Ռուսաստանի պատերազմը կաղնի, Ուկրաինա։ Տնտեսությունը փլուզվել է։ Հայաստան մարզ։ Այսպես մի հատ բան անելու ու ես չեմ նախանձում այդ ում օրոք դա կատարվի, այդ մեծ պրոբլեմ է։ Պուտինի բանն էլ լսեցիր էլի։ Ակնհայտ ասում է, որ ես ԵԱՏՄ-ից բան է։ Այս էլ երկրորդ անգամ շատ լուրջ զգուշացում, որը մի օր որ համբերությունից դուրս գա ու բան անի, ասի գնացեք ԵԱՏՄ-ից, ես չգիտեմ ինչ ենք անում։ Ընդհանրապես նման հարցեր անդրկուլիսյան քննարկման են, բայց հասել է այն պահը, որ Միշտ եմ բացահայտ ոչ դիվանագիտական լեզվով եմ Չէ, զգուշացումը հետևում դա ինչ ասես, դու Զելենսկուն կանչում ես ստեղ, սա ստեղից ասում է, ես բան եմ անել, ես եմ անելու, այն եմ անելու։ Սենց է, որ ասում է, բանը բանից անցել է այդ վիճակին, հա։ Պրոբլեմա, իսկապես պրոբլեմա։ Փորձանք ա, սենց ոնց որ սենց նպատակաուղղված, Տանում են դեպի ոնց որ 18-ից մինչև 20-ը, սենց ամեն ինչ արեց, որ, հա, ամեն ինչ արեց, որ Հիմարին ոնց բերեք։ Ով բերեց, ինձ։ Ով բերեց։ Այն տարում ասում են, Ղարաբաղ ով ասել, որ մերն է ելե, բայց թե մերը չի ելե, քո տղուն խիր, սա ասել իհարկե հասկանում ենք ձևական էր, ինչի համար է իր ուղարկել Ղարաբաղ ծառայության։ Մերը չէր։ Ինչի համար է իր ուղարկել։ Եթե Ադրբեջանին էր ուղարկել իր Ադրբեջանի կողմից, որ բանը Հայաստանի բանն է, Նախճեվանն էլ է մերը։ Իրանք իրանց խոսացածին են ախր հակասում, չեն հասկանում ինչ են խոսում։ Նախճեվանն էլ է։ Ով ա նկարում։ Կներեք։ Մեր վերջին զանգը։ Ա, վերջին զանգը երբ է այդ վերջին։ Ամսի 22-ին։ Բա, չէ, սուտ կլինի, որ ասեմ կարան։ Կամ պիտի Իշխան Սաղաթելյանին ասեք, որ ծրագրավոր է։ Հիմա ես իմ օրակարգի տերը չեմ։ Պարոն Քոչարյան, մի հարց ունեմ։ Եթե ընտրվեք, մեր գյուղում ֆուտբոլի դաշտ կսարքեք։ Դե արդեն որ ասել ես, չեմ կարող չսարքեմ։ Արդեն որ ֆուտբոլ ես սիրել։ Ես չեմ, ընկերներն էլ։ Այո։ Այս երեխեք են։ Այ, ես կողարկեմ։ Անպայման, անպայման, այսօր անպայման։ Ահա, այս Իսկ դուք մեզ TikTok-ով տեսել եք, թե չէ։ Հա։ TikTok եք նայում Ուզում եմ տեսնեմ ինչով եք մեզ տեսել, էլի։ Ինտերնետով հենց, համացանցով։ Որտեղ ենք տեսել։ Բայց որտեղ։ Երբ եք Մնաց ես տուն եմ տալի, հա, ավտո եմ տալի, Մեր մեքենան որտեղ է։ Չէ, բացած է։ Հա, բացած է։ Շնորհակալություն ձեզ։ Ժողովուրդ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չէ, պայմանավորեցիք ձեր վերջի զանգի։ Հետ էինք քննարկում։ Հա, հետ էինք քննարկում։ Ջորջ ջան, հաջողություն, լավ մնաց։ Հաջողություն, հաջողություն։ Առաջ ո՞վ ա գնում։ Չէ, ճիշտ չէ։ Առաջ։ Առաջ։